Պարոն Արայան այսօր հանդիպում է կազմակերպել, ու Սիբանակը հանդիպում է կազմակերպել հանրության հետ, քաղաքացիների հետ, ինչ ֆորմատ է կարող ներկայացնել։ Սա մեր վերածննդի շարժման երկրորդ փուլն է, առաջինը մարդիկ գրանցվել են, ու որ համայնքը բավարար քանակություն ուներ հանդիպելու համար, իրականացնում ենք հանդիպում։ Սա դեռ Երևանի մի համայնքն է, որից հետո պետք է հանդիպենք մյուս համայնքների հետ, հետո մարզեր, Սփյուռքի հետ կապվում ենք օնլայն։ Սա հանդիպումը այն նպատակով, որ մարդիկ, ովքեր ուզում են մեզ հետ լինեն մեր կողքին, ինչ-ինչ հարցերից ելնելով, որ պատասխան չունեն, ուղղակի չեն կողմնորոշվում։ Սա առիթ է բոլորի համար, ին ևս, որպեսի իրենց ուզող հարցերը ուղեն, պատասխանը ստանան, վերջիվերջո մեր ու մեր ծրագրերի մասին մեզանից լավ ոչ մեկից չեն կարող իմանալ, մեզանից լավ ոչ մեկ չի կարող ներկայացնել։ Դրա համար այս հանդիպման ֆորմատը հարց ու պատասխանն է այն մարդկանց հետ, ովքեր իմ ու ձեր պես կարծում եմ, բոլորիս պես հոգնել են դատարկ լոլոներից ու պատրաստակամ են քայլերի գործողության արդյունքի, որպեսզի հետո շարժման որևէ փուլից ինչ-որ նոր բան չիմանան, ինչը կարող են հիմա հարցնել ու հետ չկաննեն, այս հանդիպումը անձեռում է հնարավորություն, որպեսզի յուրաքանչյուր իրան ուզող հարցի պատասխանը ստանա։ Ինչպես նաև վստահեմ շատերն ունեն առաջարկ, մենք մեծ սիրով ընդունում ենք առաջարկներ, ու ինձ թվում է ժողովրդի հետ համատեղ կկարողանան գնալ առաջ, որովհետև այլ ուժ, որի հետ կարելի է գտնել համատեղելիություն ու պայքարելու նախկինի ու ներկայի դեմ, մի երկուսից բացի դժվար է գտնվում, իսկ դա շատ քիչ է։ Ինձ կոնկրետ, մեզ, մեր թիմին անհրաժեշտ է ժողովրդի ազգային աջակցություն, ֆիզիկապես, գաղափարապես մեր կողքին կաննել։ Ինչ առաջարկներ եք անում իրենց, որ միանան ձեզ, ինչը կոգևորի նրանց։ Գիտեք, հայրենասերի համար պետք չի ինչ-որ նոր առաջարկ, հայրենասերին պետք չի տեղեկացնել, որ պայքարելու ժամն է ու շատ վաղուց, հայրենասերին պետք չի ինչ-որ, չգիտեմ, մանրակրկիտ բացատրել, որ ինքը վատ վիճակի մեջ է։ Այն մարդիկ, ովքեր ադեկվատ են ու հասկանում են երկրի իրավիճակը, որ գոյություն չունի ելք, բացի ներկայի ու նախկինի դեմ պայքարից, քաղաքական դաշտից ու առհասարակ ականջներից ու աչքերից հեռու արմատախիլ անել յուրաքանչյուրի անունը, խոսքը չորս ղեկավարների մասին, այդ մարդիկ ստեղ են, ուղղակի ինչ-ինչ հարցեր, որ ավելի ճշտելու համար, ավելի պարզ պատկերացնելու համար, ով ենք մենք, ինչ ենք անում, ուր ենք գնում։ Վերջապես Լույսի բանակը 3 նոր չի հայտնվել, Լույսի բանակը արդեն 5-րդ տարին է ծավալման մեծ գործունեություն, ճիշտ է, հիմնականում եղել է ռազմահայրենասիրական ոլորտի մեջ այդ ուղղությամբ։ Այսօր ստիպված արդեն մտնում ենք այն ոլորտները, որտեղ կգտնենք այն լուծումները, կբերենք այն լուծումները, որոնք ուղղակի անհրաժեշտ են յուրաքանչյուր հայրենասեր իրական հայի համար։ Իսկ օրինակ ասեցիք, պայքարում եք նախկիների և ներկաների դեմ, օրինակ ներկաների դեմ ինչպես եք պայքարելու, եթե օրինակ իշխանական ներկայացուցիչները վստահ են, որ անգամ 26 թվականի ընտրություններին իրենք անցնելու են։ Ինձ այնքան քիչ է իրանց ինչ-որ մի բանի վրա վստահ լինելը, իրանք առհասարակ շարժման ֆորմատի բարերով ասեմ, ոչ թե իմ անձնական, թե չէ իմ անձնականը խիստ տարբերվում է մեր կազմակերպության շարժման ֆորմատից, դրա համար, քանի որ սա էլ եթերա գնալու, ես կասեմ շարժման ֆորմատով, մենք պահանջելու ենք հրաժարական, բացառելով որևէ նախկին ուժի ներկայությունը հետագա ընտրություններում կամ առհասարակ քաղաքական դաշտում։ Ես այսօր պատրաստ եմ ավելի մանրամասն ներկայացնել, որտեղ մարդիկ բնական հարց ունեն, եթե ոչ ես, ոչ են, իսկ ով, իսկ ոնց, իսկ երբ, այսօր բոլոր հարցերի պատասխանները կհնչեն, ու այն մարդիկ էլ, ովքեր հիմա ներկա չեն, որովհետև մեր հանդիպումների մասին չի բարձրաձայնվում, նախապես չենք հանրայնացնում, գոյություն ունի Telegram ալիքներ, թե մեր Լույսի բանակի, թե իմ անձնական, որտեղ նշված են բոլոր համայնքների համար նախատեսված հեռախոսահամարներ, այսօր ստեղ ներկա մարդիկ հենց այդ համարներով զանգած ու գրանցված մարդիկ են,
Այսինքն ունեն վճռականություն զանգահարելու, իրենց մասին բարձր ձայնելու, ներկա լինելու, իրենց ուզող հարցերի պատասխանը ստանալու, վերջապես վճռականորեն ու հիմնավոր որոշելու մեր հետ ընթիճը։ Իսկ կամ հյուրերի մեջ քաղաքական գործիչներ։ Կամ հասարակական քաղաքական գործիչներ։ Չեմ բացառում, որ կլինեն։ Ձեզ հետ կապ հաստատում են, առաջարկներ անում են, չեն անում։ Կապ հաստատել են, բայց այն տիպի թերուցիկ, որ չեմ էլ ուզում հիշատակեմ։ Ես եթե լինի հստակ խոսք, որ ձեր հետ ենք ու վերջ, ոչ թե հլը տենանք հլի ես ինչ ես ինչ, ես հստակ կասեմ, որ այս մարդիկ ես քաղաքական ուժը կամ անհատը մեր հետ է։ Մենք համենայն դեպս լույսի բանակը երբեք չի խորշել միանալ որևէ ուժի, ով կապ չի ունեցել թե ներկայի թե նախկինի հետ։ Մենք չենք միացել, օրինակ, Բագրատի քայլարշավներին, որովհետև ի սկզբանե իմանալով, որտեղից է պիչում քամին, լույսի բանակը եղավ միակ ուժը, որը չմիացավ։ Բայց մյուս բոլորը, ովքեր կազմակերպել են ինչ-ինչ միջոցառումներ, այն մարդիկ, ովքեր կապ չունեն ոչ սրանց, ոչ նրանց հետ, լույսի բանակը միշտ միացել է, կարծում եմ, ժամանակն է, որ մեզ միանա։ Նաև այսօրվա խորհրդի մասին խոսենք, հոկտեմբերի 27-ն է, Նիկոլ Փաշինյանը իր նախընտրական քարոզարշավների ժամանակ հանրության ասում էր, որ մեզ ընտրեք և կբացահայտենք հոկտեմբերի 27-ը, բայց ընտրություններից անցել է արդեն 3 տարի և ըստ էության բացահայտված չէ։ Ես սովոր եմ առհասարակ յուրաքանչյուր տղամարդ սովորա վերելուծելու այն մարդու խոսքերը, ովքեր ունեն տղամարդկություն իրենց խոսքերին տեր լինելու, համենայն դեպս գոնե հանային ասված, ես այդ մարդու ասածների վրա ոչ հիմնվում եմ, ոչ էլ ուզում ինչ-որ վերլուծություն անեմ, խիչ արեց, ինչ էր պատճառը և այլն, ու վերջապես եկեք համաձայնենք, որ իրանք իրար դեմ երբեք դուրս չեն գա։ Դա խոստումն էր, որպեսզի ժողովուրդը գնա իր հետևից։ Այսօր ընդդիմությունն էլ խոսքա տալի, որ դատելու է Նիկոլին, որ նորից միստ վարզանգված գնա նրանց հետևից։ Դա լոկ խոսքեր են, ուրիշ ոչ մի բան, օդ։ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ նախկիններին է դատելու։ Ես հետ եմ ասում։ Իրար դատելու մեղադրանքներով ժողովուրդ են հանում, դա իրանց մոբիլիզացման, մարդկային մոբիլիզացման էժանագին բանալիներն են։ Մարդկանց ականջին կենցաղից ոչ ավել անձնական որոշ խնդրություն, չգիտեմ ինչ, սենց սպառնալիքների տակ, նա իրակոմ մարդանի, նա իրակոմ մարդանի, իրականում իրական ընդդիմությունը չի կարա Նիկոլին դեմ լինի ու դեմ չլինի նախկին իշխանությունների կամ հակառակը։ Իրական ընդդիմությունը ոչ թե կասի, որ բացահայտվելու է մեղավորը պատժվի, այլ հնարավորության առաջին իսկ վայրկյանից դա իրականացնելու է։ Այնով չիրականացրեց, չիրականացնողներին տեսել ենք, լոլոներ ու մենակ լոլոներ, խոսում են Արցախի վերադարձից, խոսում են այն բաներից, ինչը ժողովրդին ցավ է պատճառում, որ այդ, ես դա էժանագին քայլ եմ համարում, որովհետև մարդու նուրբ լարերի վրա խաղալով սեփական շահերը բավարարելու համար քանակ մոբիլիզացնելը, դա էժանություն է։ Եթե կոնկրետ հարցնես կամ այն ժամանակ հարցնեի Նիկոլին, ո՞նց ես դատելու, որ հիմքով ինչ պատճառով ինքը բան չի ես, հարցնող չի եղել։ Այսօր սրանց էլ հարցնող չկա, Արցախ ես բերում, Տավուշով գնում ես Արցախ, ո՞նց, ժողովուրդը չի պահանջում։ Իսկ մեր դեպքում ես ինքս եմ նախաձեռնել, ես ինքս եմ պահանջում, որ մեզանից պահանջեն, որովհետև մենք չունենք բացեր ոչ ծրագրի մեջ, ոչ գաղափարի մեջ, ոչ պատրաստականության, ոչ ոգու, ոչ մի բանի։ Ես չունեմ թաքցնելու բան, դուք կնկատեք, ուղակի քաղաքացիներին, ովքեր ունեն իրանց հարցերը, չկա որևէ պայմանավորվածություն, չկա որևէ հարց, որից խորշում ենք, մենք բաց ենք, ոնց կանք։ Եթե ճիշտ ենք, համապատասխանենք ազգի մեծամասնության գաղափարին, ուրեմն ազգի հետ միասենք շարժվենք առաջ, եթե չէ, մենք միշտ կարող ենք վայելել թե Նիկոլին, թե նախկին իշխանությունը։ Thank you.
Կազմակերպության նպատակն է Հայաստանի Հանրապետության հզորացումը, գաղափարական հիմք, հայկական միլիտարիզմ։ Լույսի բանակի գաղափարական հիմքում հայկական միլիտարիզմն է։ Այս ծառայողպես նրա վրա, որ կարևորը մենք լավ լինենք մնացածը հետ, ոչ ենք զոհվում հանուն հայրենիքի, այո, դեղը կա, պետք է զոհվենք։ Ուղղակի ես մի փոքր շփում ու ուղում կանեմ այդ խոսքի ու մտքին, որ մենք պետք է պատրաստենք ոչ թե հանուն հայրենիքի զոհվելու, ոնց որ բոլորիս 30 տարի տարբեր միջոցներով ներարկել են մեռնել հանուն հայրենիքի, ոչ, մենք պետք է պատրաստենք սպանել հանուն հայրենիքի, դա մեր բնածն է ու դա մեր միակ պաշտպանական ռեֆլեքսն է, որ պետք է արտահայտենք, եթե զոհվենք պատերազմի ժամանակ, ուրեմն դա նշանակում է, որ մենք լավ չենք պատրաստվում սպանել, մենք պետք է վերածվենք զոհի կերպարից, դառնանք գիշատիչ, ու դա պետք է սկսենք հենց երկրի ներսից, որովհետև այսօր մենք ինչքան էլ արտաքին ուժերի դեմ փորձենք պայքարել, մեզ առաջի ճնշողը, առաջի խեղդողը, առաջի խանգարողը, առաջի վերացնողը, առաջի սպանողը հենց մեր մեջ է, մեր ներսում է։ Ժամանակն ավուղակի մեր պատմությանը հետն ենք, որով հպարտանում էինք, ինչի էինք, հիմա կասեմ, մենք ունենք Տիգրան Մեծ, մենք ունենք Լևոն Մեծագործ, մենք ունենք տարբեր դարաշրջաններ, որոնք մեզ նրանք պարծանք են պարգևում, բայց ես չեմ սիրում մեր պատմությունը, միգուցե սա զարգանում լիտավագորորին, բայց ես չեմ սիրում իմ պատմությունը, մեր էությունը են չի արժմի չի իմ պատմությունը, որը մենք ունենք, որը բաղկացած է բացառապես պարտություններից, հանձնումից ու հանձնամիրից, իսկ այն դրվագները պատմության մեջ, որոնք մեզ տվել են հաղթանակներ, բերենք վերջինը, Արցախյան առաջի պատերազմը, եկի խոստովանենք, որ ձեզանից ոչ ոք, ձեր հայրերը, եղբայրները, կամ հենց դուք եթե ներկայեք եղել այդ պատերազմին, եթե վայրել եք այդ հաղթանակի բերկրանքը, եկի խոստովանենք, որ ձեզանից ոչ մեկ չի գիտեր ինչ անել այդ հաղթանակի հետ, մենք պետք է սովորենք ոչ միայն հաղթել, այլ նաև հասկանալ, թե ինչ է պետք անել այդ հաղթանակի հետ։ Դες մարդիկ կան, գաղափարը ասում են, ասենք ազգային առումով երկափողապես բան, բայց դրանից այսօր հրահանգումս է Հայաստան։ Այնտեղ դողալի Արցախի պատերազմը, այս վերջի պատերազմը, այս առաջի պատերազմը մասնակցել։ Մեզ օրինակ, իշխան գործակալներ փառավող տվեցին Հայաստանի պատերազմը։ Բայց այն մեր ջայր դիմանում երեխեքը 18-20 տարիներ նրանց կյանքի մերը, տաղավարի պայնի։ Այդ բոգո կամանցի դարազները թող է պախին է, գեներալները։ Սարոտ իրականությում։ Ոշն ողջունում եմ, բայց մեկը դեր դավաճանի մեջ ավելացրեք Վազգեն Մանուկյանի առաջի գործակալական ցածից Վազգեն Մանուկյանը եկել է մտածել։ Ինքը ավելի մարդ է, բոլորին օգնացնում է սահմանված պատը հիրիք չի։ Դեռ դու ծույլ եք իր ապրելը, մի ամիս է մնում ազատվեր։ Չէ՞ որ սա մանուկները ցածից։ Ու ես փոսը բանակը փոզել եմ, մնացածը։ Չէ, Վազգենն է բարակը։ Հավտես է։ Դեպտենցի երկրացիա, բայց ինքը մտքան է։ Հավտես է, հավտես է։